Կամուրջների իմ հեղինակային նախագծի հերթական հանդիպման հյուրն է յուրահատուկ մի մարդ, երիտասարդ եւ նպատակասլաց լեռ վիրաբույժ, ով իր մասնագիտական գործունեությունը հմտորեն համադրում է երաժշտական տաղանդի հետ։ Աստղիկ բժշկական կենտրոնում ընդունելություն ու բարդ վիրահատություններ կատարելուց բացի, նա նաև ստեղծում է երաժշտություն եւ հիանալի նվագում է դաշնամուր։ Նա միջազգային բժշկական համաժողովների ակտիվ մասնակից է, որտեղ կիսվում է իր փորձով եւ նոր ոգեշնչում գտնում ինչպես մասնագիտական, այնպես էլ ստեղծագործական զարգացման համար։ Մեր զրույցի ընթացքում ոչ միայն կպատմենք նրա բժշկական եւ երաժշտական ուղու մասին, այլև կբացահայտենք նրա մի շարք նախասիրություններ։ Ծանոթացեք, Լյուսի Պետրոսյան։ Դիտեք Կամուրջների հերթական հանդիպումը ուրբաթ ապրիլի 25-ին Երևանի ժամանակով ժամը 22:00-ին։ Կարեն Ռ. Քոչարյան YouTube-յան ալիքով եւ Facebook-ում։ Ի դեպ, չմոռանաք բաժանորդագրվել, առջևում դեռ շատ հետաքրքիր հանդիպումներ կլինեն։